այսօրվա մեր հյուրն է Տիգրան Հեկեկյանը։ Մարդկա ոտից գլուխ մեղքի մեջ ապրում է հանգիստ եւ մտածում որ մնացածն են մեղավոր։ Ելելն Ալաշայի շալակը կթում են ում կարող են մեծ փոքր երեք փորձում են խլել Հայաստանի փոքրիկ երկիչներին։ Ձեր Մաքեշն ասել է ես պատրաստ եմ վերջիվերջո։ Պատրաստ եմ վերականգնել այս շենքը եւ տալ պետությանը, բայց Հայաստանի փոքրիկ երկիչներին չեմ տալու։ Ինչու՞։ Բոլոր այն պետական պաշտոնյաները եւ ոչ միայն, որոնք իրենց պաշտոնով պիտի պահեն պետությունը, բայց ծախում են պետությունը, ժողովրդին դնում են փաստի առաջ, այդ մարդկանց անունները պետք է գրվի։ Շնորհակալություն մայստրո մեր հրավերը չմերժելու համար։ Ուրախ եմ։ Մայստրո, առաջիկայում համերգ ունեք եւ հետո մեկնելու եք փառատոնի, կմանավանցնեք։ Այո, ամսի 26-ին, ապրիլի 26-ին ժամը 19-ին համերգ ունենք Կամերային երաժշտության տանը, որը նախաձեռնել ենք Գերմանիայի շրջագայությունից առաջ, որովհետեւ մենք չեմ հիշում, երևի առնվազն 1 տարի Երևանում համերգ չենք ունեցել, եւ դա ունի իր խորքային պատճառները։ Եվ ճիշտ չէ երջախմբին միանգամից այսպես դուրս հանել մեծ խոշոր փառատոնի եւ բազում համերներ, ճիշտ կլինի որ մեկ անգամ այսպես երկեն իրենց վերհիշեն իրենց բեմում, ինչպես մեկ-մեկ կատակովս մենք վախաճապենք, եւ իհարկե հսկայական ծրագիր ենք տանում, բայց մենք այդ ծրագրից ընդհանրապես ծաղկակաղ ենք արել երկու բաժին Երևանյան ունկնդրի համար։ Ընդհանրապես դա մեր երևի առանձնահատկություններից է եւ մեր նաեւ այսպես այցեքարտը դրական կողմը, որ մենք կարող ենք մեկ շաբաթվա մեջ 3 տարբեր համերգային ծրագիր կատարել, ինչ այլ երջախմբեր նույնիսկ 1 ժամից ավել չեն կարողանում ծրագրեր պատրաստել։ Մենք ունենք 450-ից ավելի ստեղծագործություն, որոնք երեխաների մեծ մասը գիտեն, ուղղակի մնում է վերհիշել, թարգմանել։ Գերմանիայում մենք ելույթ ենք ունենալու 3 տարբեր հարթակներում, 2 տաճարում հոգևոր համերգով եւ 1 համերգադահլիճում, այս ամեն տեսակ ծրագրով, այսինքն մենք սկսում ենք միշտ մեր համերգները միջնադարյան կամ վաղ ժամանակաշրջանի հայ երաժշտությունից, քանի որ ամենաառաջին գրառումները մեր 5-րդ դարին են պատկանում, օրինակ Մեսրոպ Մաշտոցի կամ Խորենացու շարականները, այնինչ աշխարհի ամենահին հոգևոր քրիստոնյա աշխարհի հոգևոր մեղեդիները, ինչպես գիտեն, Գրեգորյան երկացածությունը, գրի առնված երկացածությունը 7-րդ դարին է տրվել գրառման, եւ աշխարհին հայտնում է երաժշտական աշխարհին մասնագետները եւ լսում են 5-րդ դար, դա բավականին մեծ վարկանիշ է բարձրացնում Հայաստանին, հայ արվեստին, հայ ժողովրդին, որտեղ 2 դար առաջ, ինչպես մենք ասում ենք, 301 թվականին մենք առաջին ընդունեցին քրիստոնեություն որպես պետական կրոն, եւ պատկերացեք, որ 200 տարի առաջ, այսինքն առաջին Գրեգորյան երկասացությունից գրառված երկասացությունից 200 տարի առաջ մենք արդեն ունենք գրառված Մաշտոցի Խորենացու շարականները։ Մենք իհարկե երգում ենք նաև 7-րդ դարի, 10-րդ դարի, 12-րդ դարի, չվերջացավ 5-ով, երգում ենք մշակումներ, հոգևոր երաժշտություն, Կոմիտասի ստեղծագործությունները, որոնք եթե չկան գրի առնված մանկական երջախմբի համար, ապա իգական կազմի համար գրված, որովհետև Կոմիտասի ժամանակ չենք ունեցել մանկական այնպիսի երջախմբեր, որ բարձ ստեղծագործություններ ներդաշնակեր կամ խմբագրեր կամ մշակեր կամ գրի առներ Կոմիտասը, եւ երկերը շատ ավելի պարզ են այն ժամանակվա երջախմբերի մակարդակին հարիր։ Հիմա մենք այդ շուշտա կարողանում ենք երկել, բայց մեզ ավելի հետաքրքրում, ավելի բարդ գործեր, դրա համար մենք երկում ենք կանանց կազմի համար գրված
Եվ չնայած ես էլ չեմ սիրում փոխադրումներ, այսինքն այն հեղինակը, որ գրում է, դա արական կազմի համար, իր երկվի արական կազմով, դա լրիվ ուրիշ հնչեղություն է, և երկսեր կազմով միևնույնը զիջում է, մանկականը նույնպես, բայց ունենք 2-3 փոխադրումներ մանկական երգչախմբի համար, որոնք շատ լավ են արված և չի կորցնում իր ամբողջ հմայքը, բայց հնչողությունը գուցե այլ է, մենք դա այն ամենայնիվ ներառում ենք մեր ծրագրում, երգում ենք ժողովրդական երգերի մշակումներ, շատ ենք երգում ժամանակակից ստեղծագործություններ և իհարկե վերջում թեթև ժանրի հարամաչելի երաժշտություն կամ ջազային ստեղծագործություններ, պարային համարներ, այսինքն ամբողջ այս ծավալով ինչ հնարավոր է ներգրավում ենք և դա է զարմացնում և ունկնդրին և երաժիշտներին, որովհետև աշխարհում շատ կան լավ երգչախմբեր, որոնք խորացած են ժամանակակից երաժշտության մեջ, բայց այլ տեսակի երաժշտություն իրենց մոտ ուղղակի չի ստացվում։ Կան, որոնք շատ հուզական, շատ գեղեցիկ երգեր են կատարում, ստեղծագործություններ, բայց դժվարանում են երգել ժամանակակից երաժշտություն։ Կան, որոնք հոգևոր երաժշտության մեջ են խորացած։ Մենք բոլոր ժանրերի ստեղծագործություններ երգում ենք, բայց ամենակ երգելը չէ և ամենակարևորը, որ մասնագետներն ասում են, որ հավասարազոր բոլոր ժանրերը իրենց ոճերի մեջ և իրենց հնչողությամբ։ Այսպես մեկնելու ենք 3 համերգ Հանովերում, բայց քանի որ մեկնում ենք, մենք նաև հրավեր ունենք Համբուրգի մի երգչախմբից, որոնց ժամանակին հյուրընկալել ենք, 5 օր մնալու ենք Համբուրգում և 2-3 համերգ էլ այնտեղ ենք ունենալու, այդո հայ համայնքի ներկայացուցիչների շնորհիվ Դորտմունդի երիտասարդաց թևն է կարծեմ, Հունան անունով մի երիտասարդ, շատ խանդավառված որոշեցին, որ իրենք էլ են ուզում, որ Հայաստանի փոքրիկ երգիչները լինեն Դորտմունդում և զարմանալի արագ ու հեշտ ձևով կազմակերպեցին մեր ելույթը Դորտմունդում, այսինքն դեռ պիտի լինի, ինչու եմ ասում, որովհետև լուրջ կազմակերպություններ, խեղճացան ասացին ինչպես պիտի կանենք, դժվար է և այլն, և Արմինե անունով շատ հաճելի մի խմբավար, որ ապրում է Մյունխենում, մեզ նաև առաջարկեց Մյունխենում համերգ, և մենք մեզ հետ կապեցին Կրուգերների ընտանիքը, որի Սոնան, և Արմինեն ու Սոնան մեզ համար պատրաստում են մի համերգ Մյունխենի շրջակայքում, որտև մի քիչ ուշացանք տարբեր տեխնիկական պատճառներով, Մյունխենում զուտ չստացվեց, բայց Մյունխենի կողքին մի լավ դալիճում մենք ունենանք մեր վերջին համերգ ու կվերադառնանք Երևան։ Անմիջապես վերադառնալուց մի քանի օր հետո մենք մեկնում ենք Սյունիք, մեր ավանդական փառատոնը Սյունիքում, որտեղ մենք իմի ենք բերում, հավաքում ենք, ժողովում ենք Սյունիքի գոյություն ունեցող մանկական երգչախմբերը, շատ եմ ցավում, որ նրանք հազիվ ձգում են մեկ տասնյակի, բայց երջանիկ են, որ կան, կարող էր դա էլ չլինել, և դրանք ավանդական արդեն երջախմբեր են, և միասին իրենք բոլոր նախ իրենց են ներկայացնում, իսկ հետո միասին բոլորս մշակույթի քոլեջի դահլիճում, հոյակապ դահլիճում, ինչպես իրենք են ասում երգեհոնային դահլիճում, Վագն Ստամբոլցյանի անվան, որտեղ Վագն Ստամբոլցյանը շատ էր ընդեղ ելույթ ունենում, և իրենք որպես երախտապարտ ժողովուրդ դահլիճը անվանել են Վագն Ստամբոլցյանի անունով, այդ դահլիճում պիտի բոլորն իրար հետ նաև վերջում երգեն 5-6 ստեղծագործություն, և դա ամենահմայիչ և հուզական պահն է, որ Սյունիքի Շինուհայր, Խնձորես, Գորիս, Կապան, Քաջարան, Մեղրի, բոլորն իրար հետ հավաքվում են մի տեղ և իրար հետ այն շփում մի մարզի երգչախմբեր են, բայց շատ հեռու իրարից, և սա մի տարեկան մեկ առիթ է իրար հետ իրենց հանդիպելու և իրար հետ շփվելու, իրար հետ խոսելու, իրենք չեն կանգնում առանձին Գորիսի, առանձին տարբեր քաղաքների, այլ իրենք խառնվում են իրար ըստ ձայնաբաժնի, ըստ հասակի, և կտեսնես իրար կողքի այդ բոլոր գյուղերի, քաղաքների երեխաները իրար հետ ճանաչում են, իրար անուններ են հարցում, նրանք ես դրանց շատ եմ հարցում, ինձ դա շատ է գրավում, նաև գրավում է, որ այդ երեխաները ոգևորվում են, գալիս են, ավտոբուս են նստում, ճանապարհ են գնում, երևի իրենք ավելի են ոգևորվում Շինուհայրից գալով Կապան, քան մենք Երևանից, որ գնում ենք
ասենք Հանովեր կամ Համբուրգ։ Իսկ պարապմունքներ ինչպես է իրականացնում, ինչպես է։ Մեր։ Հա, մինչ նախ պատրաստական աշխատանքներ, պարապմունքներ ինչպես են։ Շատ դժվար։ Տեսեք, ես թվեցի թվով 8 համերգ առնվազն մենք պիտի ունենանք, մեր ընդամենը 14 օրյա համերգային շրջագայության ընթացքում 8 համերգ մենք ամբողջ տարվա մեջ Երևանում ունեցել ենք 1 կամ լավագույն դեպքում չեմ հիշում 2-րդ համերգը։ Դա խոսում է այն մասին, որ շատ դժվար է Հայաստանի փոքրիկ երկիչներին ելույթ ունենալ Երևանում կամ այլ տեղերում, որովհետև Երևանում պիտի վճարես դահլիճի գումար և դահլիճի ելույթի հետ կապված շատ ծախսեր, իսկ մենք մեր բյուջեն չի բավականացնում, քաղաքապետարանը մեզ հիմնականում 1 համերգի համար է գումար տալիս տարեկան, իսկ մարզերի համար ավտոբուս է հարկավոր, եթե մենք ունենայինք ասենք ավելի մեծ գումար, մենք տարեկան մի 4-5 քաղաք կգնայինք համերգի, ինչու եմ ասում քաղաք, որտեղ չկան գյուղերում համապատասխան պայմաններ, ոչ բոլոր քաղաքներում կան նաև համապատասխան դահլիճներ, ասենք ես ինչ ոգեշնչվածությամբ խոսեցի Կապանի համերգային այդ դահլիճի, քոլեջի դահլիճի մասին, որովհետև շատ լավ ակուստիկա կա, երչախումբը չի կարող ցանկացած դահլիճում։ Առաջ մենք երգում ենք մի երկու քանի անգամ երգեցինք այնտեղի մշակույթի տան դահլիճում, շատ գեղեցիկ, վերանորոգված, լավ դահլիճ է, բայց էստրադային այլ տեսակի համերգների համար, որտեղ այնտեղ ակուստիկան այդ չափ կարևոր չի, մեզ համար դա ոնց որ, այսինքն մի մասն է կազմում մեր ելույթը, եթե չեղավ լավ ակուստիկ դահլիճ, դու չես հնչելու։ Եվ դրա համար, օրինակ, նոյեմբերյանում շատ կուզեինք ելույթ ունենանք, բայց ինչքան փորձեցի, ասում են խնդիր կա այդտեղ դահլիճի։ Իսկ նոյեմբերյան նույնպես հեռավոր շրջան է, և Ստեփանավան, նոյեմբերյան, ես շատ կուզեի մենք այդտեղ էլ հանդես գայինք, Իջևանում կարծեմ չկա մեծ հարմարավետ դահլիճ, նույնպես շատ կուզեինք, Տավուշը շատ կարևոր մարզ է, ես մարզերի համար նարավել եմ կարևորում, քան Երևանի։ Գյումրին դեռ չունի իր լավ համերգադահլիճը և դրա համար անցած տարի այդ մեր միակ համերգը, որ ասում եմ, մենք ելույթ ունեցանք եկեղեցու 7 վերք խոնարված եկեղեցու, որն արդեն վերականգնված է, շնորհակալ ենք նրանց, ովքեր աջակցել են այդ վերանորոգմանը, այդ վերականգնմանը, Գյումրին ունի արդեն այդ եկեղեցին և դեռ չէր գործում, դեռ նույնիսկ շինարարական գործիքներն ու պիտույքները կային, հավաքեցինք և այդ դահլիճում ելույթ ունեցանք և հանրային հեռուստատեսություն նկարահանեց, հույս ունենք, որ շուտով մի անգամ հեռարձակեցին, բայց այսպես անցավ, մի տեսակ անցողիկ եղավ, կարծում ենք մի լավ ժամի, մի անգամ ևս կամ ոչ մի անգամ կդնենք, որովհետև շատ բարձրակարգ երաժշտություն ենք կատարում, մեր լավագույն հոգևոր ստեղծագործություններն ենք կատարում, միակ է եկեղեցում միայն հոգևոր երաժշտություն։ Վանաձորի դահլիճը, Կզարթմյանի անվան հոյակապ դահլիճը, և մենք բոլոր մեր հյուրերին այդ վերջերս ֆրանսիական երգչախմբի ենք հյուրընկալել, Լիոնի փոքրիկ երգիչներ, և Երևանից բացի հաջորդ համերգը Վանաձորի Կզարթմյանի անվան դահլիճում ենք կազմակերպել, միշտ տնօրենները դահլիճի դռները բաց մեզ սպասում են, և ուն կնդիրը արտակարգ է Վանաձորի, ես անընդհատ ուզում եմ Վանաձորում համերգ լինի, որ այդ ուն կնդրին չկորցնենք, անընդհատ պահպանենք այդ վորակյան ուն կնդրին։ Այս իսկ որտեղ ենք նաև մյուս պատճառը ինչու չենք հաճախ համեր տալիս, ֆինանսականից բացի, մենք հիմա շատ վատագույն վիճակում ենք, երբեք Հայաստանի փոքրիկ երգիչները այդքան վատ վիճակում չէին հայտնվել, երբ մենք նոր էինք սկսում, մութ, ցուրտ, չէ, տարիների, բայց կար պարզ մարդկանց ձեռք մեկնում, ես հիշում եմ ինչպես մենք էլեկտրոցանցվում ենք փորձանում և էլեկտրոցանցի տնորենը, որին Աստված հոգին լուսավորի, որը հոյակապ մի մարդ էր, ուղղակի ասեց, ինչ տարբերություն, լույսը միշտ կա 24 ժամ, ջերուցում, այս դալիճը ձերն է, և մենք երրորդ մասում փորձ ենք անում էլեկտրոցանցում, մենք փորձել ենք ԱՕՔՍ-ի շենքում, մենք փորձել ենք ճարտարապետ միության դալիճում, կարճ ժամանակ, Սայդնովայի դպրոցում, տարբեր տեղերում, հետո վերջի վերջո Տիգրան Հակոբյանի բարի կամքով արդեն սկսեցինք գործել ռադիոյի հայտնի Տերյան երկու հասցեում գտնվող ստուդիան, միշտ ինչ-որ մի տեղ մեզ տալիս էին։
Հիմա մենք ունենալով շենք, մեր շենքը քանդեցին, այսինքն շենքի հետ կապված ուզում էի հարցնել, շենքի հետ կապված բոլոր անհավանական եւ ոչ ինչ բառասեն, որ ոչ ոք չնեղանա, ես էլ ինձ բաց չզգամ։ Մի խոսքով բոլոր տեսակի հնարքներն օգտագործվում են, որպեսզի շենքը չվերականգնվի ամենաբարձր մակարդակով։ Պասիվություն կառավարության բոլոր հարթակներում եւ մենք օրենքի կառավարության որոշման որոշումնել ենք իրենց ի ցույց դնում, որ այդ որոշումը թույլ է տալի, որ կառավարությունը հրատապ վերականգնի շենքը։ Գիտեք, նույնիսկ վերականգնելը չի կարևոր, այլ պահել, որ ավելին չքանդի։ Արդեն 5-րդ տարին երևի 50-ից ավել նամակ են դերում ամենաբարձր ղեկավարից մինչև ոլորտը ղեկավարող մարմինները, այսպես իրենց ինչ ասեմ, միամիտ մարդկանց կամ լսում են այո, այո, բայց հարցը չի շարժվում։ Ինչ եք կարծում, լավ արվեստի նկատմամբ, մաքուր արվեստի նկատմամբ անտարբերությունը, նման անտարբեր արարքը ինչով է պայմանավորված։ Միտում կա այստեղ, իհարկե իրենք չեն ուզում շենքը վերականգնվի, որտեղ բոլորը սպասում են, որ շենքը քանդվի։ Մասամբ քանդված է վախենում մաքուր երաշտությունից։ Միշտ այստեղ պարզ նյութական հարաբերություններ են, այստեղ խոշոր փողեր են, շենքը քաղաքի ամենակենտրոն տեղում է եւ բնականաբար ուզում են հսկայական շահ ունենալ եւ բնական է ուզում են շենքը մեր ձեռքից բերել։ Ուրիշտեղ էլ կարող են շահ փնտրել, հենց ինչի՞։ Ագա համարը մեզ նման չի մտածում, դե լավ սա չեղավ, նա դե լավ էս մեկը թողի, ամեն կոպեկի հետևից ընկնում են։ Նրանք այդպես էլ դառնում են միլիոնատեր, նրանք այդպես էլ դառնում են։ Բայց մեկ օրում կարող են կորցնել ամեն ինչ։ Դե եւ ամենակարևորը հարգանքն է։ Ամեն ինչ չէ, բայց հարգանքը կորցնում են, բայց ոնց պարզվում է, որ այդ մարդկանց դա էլ չի հուզում։ Գիտեք, կատեգորիա կա, ասենք դու անհարմար ես գովել քո անպատահական անցորդ քո մասին, ի՞նչ կմտածի, եթե դու ասենք ծխախոտդ հատվածը շփրտես գետնին, եղել է դեպքում մեկը գցել է, ես մոտեցել եմ, որ վերցնեմ, համոցից վազելով վերցել, ասել եմ կներեք ու գցել է, ես չեմ ասել ինչ ես գցել, ես մոտեցա, որ վերցնեմ, գցեմ աղբարկը, որովհետև կող կներ հենց։ Ինքը վազելով հետ եկավ, տարիքով տղամարդ էր, վերցրեց, ասեց, վայ խնդրում եմ, կներեք, կներեք, գցեց ու գնաց։ Էս էլ մարդ է, իսկ մարդ կա ոտից գլուխ մեղքի մեջ, ապրում է հանգիստ և մտածում է, որ մնացածն է մեղավոր։ Դա տեսակն է, չէ՞, սևակացնում մարդկա աշխարհն է, շալակացնում մարդկա ելել է, այսինքն ելել են աշխարհի շալակը, կթում ու կթում են, ում կարող են մեծ փոքր երեխա, այսինքն բոլորովին իրենց չի հուզում, ասենք հիմա տվյալ դեպքում շենք տարածքը վաճառել են Սերմոնքեշին։ Իրեն չի զոր, ինքը շենքը փորձում է խլել Հայաստանի փոքրիկ երկիչներից։ Այսինքն երեխաները, որտեղ այդտեղ փորձ էին անում, այլևս չեն անում։ Դա բոլորովին չի ու մտահոգում, ոչ իրեն, ոչ նախարարների, ոչ կառավարության անդամների, ոչ վարչապետի, ոչ ոքու։ Չէ՞ դա իրենց աչքի առաջ է, եւ եթե նույնիսկ իրենք բազմազբաղ լինելով չեն նկատում, դա մենք իրենց անընդհատ նամակներով հուշում ենք, շատ հետևողական։ Այս նամակները մի հատորներ կարող են հետո կազմել, բայց իրենց դա էլ չի մտահոգում եւ իրենք շարունակում են իրենց դաժան քաղաքականությունը։ Հրահանգներ են տրվում քնչական մարմիններին, քնչական մարմինները 5 տարի Խաչի Գալստյանը ձգձգեց այս քրեական գործի քննությունը, մինչեւ որ վաղմության ժամկետն անցավ եւ այլևս որևէ մեկը, նույնիսկ եթե մեղավոր ճանաչի, պատասխան չի տալու։ Իսկ կոնկրետով է գնա տարածքը Սերմակեշը, հայտնի Սերմակեշը, Վարդան Սերմակեշը, հիմա իրեն փորձում են զոհի կարգավիճակով ցույց դնել, որ խեշ մարդը իրանել են քաշել։ Գիտեք, սա բիզնես է։ Ծիրանես առուն, ծիրանը չկարողացել վաճառել, փչանում է։ Ինքը գիտեր, որ իշխանության հետ ինչ հարաբերություններ են մտնում, պիտի ստուգեր, ինչքանով է դա օրինական, ինչքանով իրեն կարող է խափեն, դա ի՞նչ կապ ունի։ Նույնիսկ եթե չեն խափում, չեն գցում, երեխաների ձեռքից շենք է խլում, որտեղ մաքուր արվեստ են մատուցում, որտեղ սերունդ է կրծվում, որտեղ դասիրակում եք, չէ՞ որ դուք առաքելություն ունեք եւ կատարում եք ձեր առաքելությունը։ Վերջերս ինձ լուր հասա, որ ինչպես հասա, այսինքն մեր փաստաբանի միջոցով, որ Սերմակեշն ասել է, ես պատրաստ եմ վերջիվերջո։ Պատրաստ եմ վերականգնել այս շենքը եւ տալ պետությանը, բայց Հայաստանի փոքրիկ երկիչները ինչ եմ տալու։ Ինչո՞ւ։ Դե այդ մարդը երեխաների հանդեպ էլ հակակրանք ունի, ի՞նչ ասեմ։ Մենք ուսե մանկությունից։ Եվ սա միայն մանկական երեխաներ չէ, մանկապարտեզ չի եղել, որ կարող է ուրիշ տարածք ունենալ այստեղ։ Սա աշխարհում ամենահայտնի երջախմբերից մեկն է եւ իրեն հավասարը համարյա չունի։
Երբ որ խոսում ենք քանակի մասին, միլիոնավոր երգչախմբեր կան մանկական, միլիոնավոր։ Իհարկե կարևոր որակ։ Եվ այդ միլիոնի մեջ Բուջուրիկ Հայաստանից ոնց եղել ինչ-որ մի կառույց, որը իրենց ոչ միայն հավասարվել է ամենաուժեղ վերին, այլ նույնիսկ չի թողնում, որ իրեն մոտենան, դա ասում են հենց իրենք այդ անվանի երգչախմբերը։ Գիտեք արդեն քանի տարի է, 10-նյակ տարին է, դա երկրորդ տասնամյակն է մեզ մոտ երգչախմբեր են գալիս, զուտ մեր փորձերին նստելու համար։ Տուրիստական ուղևորություն են գալիս Հայաստան, որ մի քանի անգամ ներկա լինեն մեր փորձերին։ Մեզ հրավիրում են իրենց երկրամասը, որպեսզի մենք իրար հետ փորձենք։ Այս Լիոնի երգչախմբի սաները եկել են, որ զուտ իրենց կենսագրության մեջ գերվեն, որ ելույթ են ունեցել Հայաստանի փոքրիկ երգիչների հետ։ Եթե դա ոչինչ չի ասում պետական այրերին, դա նշանակում է մեր պետությունը ոչ ճիշտ մարդկանց ձեռքերում է։ Ես հիշում եմ Վիեննայի տղաների երգչախումբը, որը մի քանի 100 տարվա պատմություն ունի, 500 տարվա պատմություն ունի, եկել էին Հայաստան ելույթ էին ունենում, էլի մեզ հետ խնդրեցին, մեզ հետ ելույթ ունենան, և իրենց դեսպանը, Ավստրիայի դեսպանը բեմում խոսք ասելուց, նախաբան որպես, ասաց, որ այս երգչախումբը ավելի հին է, քան մեր պետությունը, և այս երգչախումբը Ավստրիայի խորհրդանիշն է։ Եթե մենք մտածենք այդպես, մենք էլ կարող է ուրիշ տեսակ երկիր լինենք, բայց մենք ամեն ազգային արժեք, ամեն բարձրակարգ բան, ամեն հերոս, ամեն փայլուն գիտնական, ամեն ուր են, իրենք վաղուց այսօր, և վաղուց արդեն իրենք հերոսը չեն մեր երկրի, մեր երկրի հերոսները տեսնում եք ովքեր են սերիալներում, այսինքն դա ինչ է, դա պահանջարկ է, որ մարդիկ դա են ներկայացնում, որ փողաշխատեն, թե դա հատուկ այսպես ագրեսիա է ժողովրդի դեմ, որպեսզի մեզ դարձնեն այդպիսին, որ տարբերակներ որ ունի, դե փողաշխատելը կարող են մաքուր արվեստով էլ փողաշխատել, ձեզ կարող են ֆինանսավորել էլի փողաշխատել, ոչ թե ձեզանից խլել շենքը, դա էլ նախկինում մեկենասներ կային, որոնք օգնում էին մշակույթին, արվեստին, հիմա մեկենասները խլում են, հիմա խոսում են, որ Շուշիում ես ինչ եկեղեցին ադրբեջանցիները քանդեցին, ես ինչը քանդեցին, իսկ մի հատ կարելի է պատկվել Հայաստանը ու տեսնել, որքան հինավուրց, միջնադարյան մենք մեր ժամերն ու եկեղեցիները կիսախարխուլ, փլված վիճակում են, և երևի թե համարի արդեն հնարավոր չի փրկել, կամ եթե հնարավոր է, միևնույն է, ոչ ոքինչ չի անում։ Մենք երկու տարի առաջ գնացինք Մեջդեհի գերեզմանին այցելության, երեք տեղերում, որտեղ ինքը հողի մի հանձնված, մասունքները իմ ընտանիքով այսպես շրջագայում էինք, և վերջինը Վայոց ձորում, երբ որ բարձրացանք, մի հատ հրաշք կիսավեր եկեղեցի, ով է մտածում այն կառուցելու մասին, սա ով մենք ենք այդ վիճակում պահում, չէ՞, բայց ինչ է նեղվում ադրբեջանցիներից, դուք նա ձեզնից նեղվեք, հետո անցնենք առաջ, իսկ մենք մեր պետական այրերը եկեղեցիների վերականգնման կամ պահպանման համար հանձնված գումարներից մի քանի միլիոն դոլար ուտում են, և ոչ մի պատասխանատվություն չեն կրում, իսկ դա փաստ է, դա այնպես չէ, որ ես ասեցի, դա հեռուստատեսության ազգային ժողովով են հնչեցրել, ով պատասխան տվեց, այսինքն հայտարարում են, գիտեք ինչու է մեզ մոտ ամեն ինչ այսպես, և շարունակվում է դարերով, որովհետև դուք հիշում եք ձեր հերոսները, այս ասում ենք Վարդան Մամիկոնյան, ենք Սվետի Գրան մեծ, Աշոտ Երկաթ, Վարդան Մամիկոնյան, գալիս ենք 19-րդ դար, Մեծ Մուրադ, հա, ասենք, չգիտեմ, Չաուշ, Անդրանիկ, Նժդեհ, հետո գալիս ենք մեր օրերը, Թաթուլ Կրպեյան, Լեոնիդ Ազգալդյան, հերոսներ ենք տալի, Մոնթեվան, ենք գալիս ենք, Խաչրաջ, Դև, ինչ անուններ կան, ինչ տղեր կան, ցավոք բոլորը չեն իմանում այդ անունները, ինչքան անուններ հարյուրավոր մենք չենք կարող թվարկել, որովհետև չենք շատ գովազդում, բայց ամենազիլ հերոսներին գոնե գիտենք, գիտեք քան որևէ մի ստահակի անուն, որ հայտնենք, ովքեր են եղել տարբեր դարերում, են ստահակները, դավաճանները երկիրը ծախեցին, մղսեցին, որ հիմա հավաքվել ենք, ես միշտ ասում եմ, ծովից ծով Հայաստան, եկել ենք հավաքվել ենք լճի շուրջ, այնտեղից են մեզ ուզում քշեն, ովքեր են այդ մարդիկ, չգիտեք, չէ, այդ հավաքվել միշտներն են շարունակում են, իսկ եթե իրենց անունները այսպես պատի վրա սև տառերով գրված լիներ, որ հաջորդ սերունդները ասում են, մամա ջան, գործ չունեմ, որտեղ թորներ իմ երեսից պիտի ամաչեն, կապտեն, բոլոր են պետական պաշտոնյաները, և ոչ միայն, որոնք իրենց պաշտոնով պիտի պահեն պետությունը, բայց ծախում են պետությունը, ժողովրդին դնում են փաստի առաջ, այդ մարդկանց անունները պետք է գրվի,
Եվ դասագրքերում ուսումնասիրել են, այ սա այսինչ իր քայլով սրան բերեց, սա այսինչ քայլով, մենք խոսում ենք, որ Սարդարապատի կամ Բաշապարանի ճակատամարտում ժողովուրդը ոտքի կանգնեց, իսկ ովքեր էին, որ դեմ էին, եթե ժողովուրդը չներ, մենք այդ էլ չէինք ունենք, մենք վաղուց պրծած կլնենք, վաղուց Երևանը կլներ ադրբեջանական քաղաք. Փառք պատիվ Սարդարապատի եւ Բաշապարանի հերոսների եւ ժողովրդի եւ հոգեւորականների, որոնք ոտքի եւ այն պետական մտածողների, որոնք հանեցին ժողովրդի ոտի։ Իսկ ուր է այսօր ով կա։ Իսկ այսօր երեք քանի մենք այս նիրհի մեջ ենք, իշխականից ամեն անգամ փողից բոլորը ներեմ, ես այդ տեսարանն իմ առաջ գալի, որ նայեմ մենք հիմա ինչ վիճակում ենք, ես տեսել եմ մինչև կյանքիս վերջ չեմ մոռանա, ինչպես կովին ձագին, հորթուկին մորթում են, կովն ընդեղ արածում են, խոտը դեմ ուտում են, հորթին տանում են, ընդեղ ուտում են, ինքը ասես իր աչքի առաջ, ինքը մույլ չի անում, ասես նայում են, ես ասում եմ տավար։ Կենթանական բնասիրություն։ Ես չգիտեմ, ուրիշ կենթանները շատ եմ սիրում, նայում եմ ոնց են վրա տալիս, հոշոտում, իրենք իրենց պատառոտում, իրենց անձը զոհում են, բայց ամենահզոր կենթանու դեմ, բայց իր ձագուկին փորձում է պահել։ Բայց կա կենթանիներ, որոնց ես նայում են, թե իրենց ձագին ոնց են իրենց հոշքի առաջ, բայց պուճ ու կատվանման մի կենթանի, գալիս վերցնում տանում ուտում է։ Այսինքն զրլամա կենթանի, որ վրա տար, այդ կենթանը կփախներ։ Բայց կողն նայեմ, ոնց են անճար, այդ անճարությունը հիմա մեր ժողովրդին է պատել։ Ես չեմ ուզում հավատալ, որ սա մեր ժողովուրդն է, չգիտեմ, ինչ հոգեբանական խնդիր կա։ Դե ես 88 թիվ եմ տեսել, ես ազատագրական մեր պայքարն եմ տեսել, ես այդ տղաների դեմքերը ում անունները նոր տվեցի։ Ոնց կարող ենք մենք այդ տղաներին ուղղակի անտեսել։ Մի մասը հիասթափված է, մի մասը հիասթափվելու իրավունք չկա։ Գիտեք, ոչ թե էլի եմ ասում, դե կովը հիասթափված է, որ ձագին տարան, նա շատ հիասթափված է, քեզ բան։ Մի հատ մուասա գոնե։ Մի հատ բառը չի։ Դա արդեն անտարբերություն է, անտարբերությունը հիասթափությունը շատ։ Ինչ թվում է հիվանդություն է, բոլորը դրա մասին խոսում են ու բոլորը անտարբեր են։ Ինչ որ մի բան ճիշտ չի, բայց չգիտեմ ինչ է։ Կամ գուցե այդպես պիտի լինի, ես չեմ հասկանում։ Դե մի գուցե ներկայով չեն կապվում, անթատ անցյալով են կապվում դրանից հետ։ Տեսեք, ասենք անցյալն ենք ցույց տալիս, անթատ։ Անցյալը մեր ուժն է։ Անցյալը այն արմատներն են, որոնք պահում են ծառը։ Այս ներկան պետք է պահենք, չէ՞։ Ծառը պետք է պտուղ տա։ Անթատ ասի, գիտեք, ես ինչ արմատներ եմ ունեմ, բայց ես պտուղ չեմ տալի։ Բայց ոչինչ, որ ճողերը հիմա քամին ջարդարտում են, չի։ Չէ, ծառը պետք է շարունակի ապրել իր արմատների հաշվին, անշուշտ։ Երբեք ես ինչ խոսեցի Մաշտոցից, չէ՞, օրենացուց եկանք մեր օրերը Կոմիտա, մեր հայտի պոետները, մեր Աբովյանը, մեր Թումանյանը, Նալբանդյանը, Չարենցը, Տերյանը, Իսահակյանը, ո՞ր ասա, Համոսարյանը, Վագնդավցյանը, Ռազմիկ Դավթյանը, այդ միշտ համաստեղություն ենք, բայց Սիամանթոն, Բաբ Դանիել Վարուժանը, ինչ 20-րդ տարի, ինչ հարուստ, ու այդ տղաները ապրել են ընդամենը 19, 20, 25 տարի։ Գրելով այդ հարճը եւ այդ գործերը, այդ հանճարեն գործերը, ապսես որ հայերեն եւ չի թարգմանված, որ աշխարհն իմանա ինչ հանճարներ են դրանք։ Մենք դա ունեցել ենք եւ դա է մեր ուժը, որ մենք ասում ենք մենք, բայց հետո պետք է շարժվենք։ Բայց եթե դու ոչինչ լավ հող ենք ունեցել, մեր պապերը հերկել են արտը, բերք են ստացել, հիմա դարձել է խոպան, դարձել է չորացած կարկամած հող։ Այդ քայլեր անելու համար ինչ է հարկավոր ձեր կարծիքով։ Չգիտեմ, պետք է ժողովուրդը ունենա քաղաքացիական դիրքորոշում։ Մեր ժողովուրդը կարող է դուրս գա, երբ որ երթուղային տաքսին 50 դրամով բարձրանա։ Մենք դարձել ենք վաղուց արդեն յոթապաշտ ժողովուրդ։ Մենք դարձրին, լավ, այսպես ասեմ, որ ոչ ոք չեն եղան։ Դարձրին, բայց ամեն մեկը չի դառնա, էլի։ Հա քեզ առան, բայց մի ծախվի։ Գիտեք, այն անառակ կանայք, որոնք իրենց մարմինը վաճառելով, իրենք իրենց են պահում, իրենց երեխաներին են պահում, կամ չգիտեմ, ընտանիքն են պահում, իրենք էլ ունեն պատճառը, բանցին, բա ոնց անեմ, դրանով իմ տունն են պահում։ Եվ լսում ես, ասում ես, ինչ անեմ խեղճը, դե պետք է դրան, դա ինքը չի գնում Հաջուստան, դա գնում, ասում բթացած իր աշխատանքն է կատարում։ Հա պետք է մի քկին կա, որ գնում է հավաքարարի աշխատում, չգիտեմ, գիշերը ինչ-որ մի բան է անում, ինչ ասես անում է և իր ընտանիքը պահելու, բայց իրեն չի վաճառում, ոնց կարելի դա արդարացնել։ Հիմա կամ մարդիկ, որ արդարացնում են։ Ես կարծում եմ, ժողովուրդը պիտի ուղղակի նախ նյութապաշտ չդառնա։ Հետո
հոգեվարական կյանքից են խոսում, քանի հոգի են իրապես եկեղեցու այցելողների մասին են խոսում, ես չեմ ասում, որոնք չեն այցելում, հավատք չունեն եւ այլն, դա մի կողմ, եկեղեցի այցելողներից ովքեր են իրապես հավատացել, ես նայում եմ, չէ, գալիս են մարդիկ, որոնք հանցագործ են, լուրջ հանցագործ են. Ժամանակին պետական պաշտոնյայի ներել հանցագործներ ները, հիմա ուղղակի կրիմինալ աշխարհից մարդիկ կան, ասես թիկնապահները մտնում են եկեղեցի, ասես նստում են հատուկ տեղ են իրենց նստում, հոգևորականներն են իրենց կողքին, հիմա իսկ այդ հանցագործին կան չեմ զարմանում, ինչքան հոգևորականներին, որոնք քծնում են սապտի վերանա։ Չէ, որ ասում է ձեր միջի առաջինը պետք է լինի վերջին, այդպիսի խոսքեր կան, չէ, երբ որ եկեղեցի մտնում պետք է ամեն դեպքում շատ բա։ Մենք հատուցում ենք մեր այսօրվա վիճակի հասնելու համար։ Այս ժողովուրդը դարձել է արդեն մանրադրամ ժողովուրդ։ Այդ ֆոկուսովը հիմնականը վաղուց է, տեսեք, երբ խորհրդային տարիներին մենք կարդում ենք այդ բանաստեղծությունը Իսակյանին, ասենք ֆոկուսը բայց ով էր սպասում մի 20-30 տարի անց եկավ այդ ֆոկուսովը։ Եվ արվեստը այն երևի արվեստը, գրականությունը, բարձր գրականությունը, արվեստի բոլոր ուղղությունները բարձր արվեստի իհարկե բերում են նաև ինչ-որտեղ սպեղամի է, փորձում են պահել մարդուն, որովհետև երբ նայում ես դասական համերների կամ բարձր որակի համերների ժամանակ մարդկանց ոգեղեն դեմք ասես չես, ասենք, այսինքն հա, ասենք ինքներ են եկել այդ վիճակի, բայց հետ բեր։ Սա նույն բանն է, ինչ որ ասենք գալիս են պատարագի, երկար գալով իրենց ինչ-որ բան է փոխվում, մարդուն պետք է դաստիարակել, բացի կրթելուց, մենք չենք կրթում, եթե կամ վատ ենք կրթում, եվ դա գիտեն բոլորը, եւ ձեր ասած մինչև բան մեր հանդիպումը ուսանողական քաղաք չէ, ասես ակադեմիական քաղաք, ակադեմիական քաղաք, ախր հասկանում ենք, էլի նյութ, լսեք, քաղաք ստեղծելով չեն կրթությունը զարգացնում, կրթությունը զարգացնում են դասախոսական կազմով։ Այսօր բոլոր բուհերում կան դասախոսներ, որ ուսանողները չեն ուզում մտնել լսարան, թյուրի մածություն են։ Այսօր բուհերում կան դասախոսներ, մանավանդ եթե փոքրիկ խմբերով են կամ անհատական պարապմունքները, որոնք փոխանակ դասան են, սկսում են վերլուծել իրենց կոլեգաներին, քննարկում են, բամբասում են, չարախոսում են, կամ իրենց անձնական կյանքն են ինչ-որ պատմում, ես ասի լսի քեզ, դրա համար չի ուսանողը վճարել կամ պետությունը, որ դու ես ուսանողին, դու պիտի բարձրացնես իր դիտելիքները, բարձրացնես իր ներքին արժեքները, բացես իր հոգին, սերմանես բարձրագույն արժեքներ, բայց այդ դասախոսներից պրծնել է պետք, իսկ դասախոսներից ազատվելու համար դասախոսի գինը պիտի բարձրանա բարի իսկական և փոխաբերական իմաստով, այսինքն որ նրանք ինչ են վճարում այդ դասախոսներին, զարմանում ես, ալտրուիստներ են, որ դասատուները, դասախոսները, որոնք դասավանդում են, հիմա Երևանի քաղաքապետարանը իր երաշտական դպրոցների միջով գործիքներ է առնում, առնում է էժան գործիքները թանկ գնով, բոլորն է գիտեն, բոլորը, դե երաժիշները գիտեն, ասենք հասկանում են, իհարկե, որ այս գործիքն արժի X-ա, բայց վաճա գնում են քաղաքապետան, չգիտեմ, միամիտ ձևով գնում է X + Y, այդ ու ասում է վեցեք ժողովը, դե պարզ է, Y-ը գնում է ուրիշտեղ, չէ, հիմա արդեն հագեցած են երաժշտական դպրոցները, նյութատեխնիկական բազան հագեցած է, նորմալ է, ինչու եք այդ աղբը տալիս, հիմա արդեն լավագույն գործիքները տվեք լավագույն երեխաների, որովհետև չի լինում լավ երաժիշտ վատ գործիքի վրա նվագող, չի լինում, ինչպես ասեցի, լավ համերգ վատ ակուստիկ պայմաններում, բայց նյութը վերանորոգենք, շենքերը վերանորոգենք, պատերը ներքենք, արեցիք, կրթությունը գնալով իջնում է, ինչու, որովհետև ուսուցիչ է պետք, այսօր ուսուցիչ չես գտնի, լուրջ ճգնաժամ է, լավ ուսուցիչ, որովհետև կոնսերվատորիա ավարտողը հասկանում է, որ ինքը այդ գումարով չի ապրի, լավագույն դեպքում գնում է նվագելու կամ նվագախմբում, եթե որակ ունի եւ եթե տեղ կա, կամ արդեն այլ տեղերում փող աշխատելու, ամենալավերը կոնսերվատորիայից մեկնում են արդ երկիր, ավելի բարձր որակի կրթություն ստանալու, որտեղ արդեն դասախոսել չի մնացել, եւ հետո շատ դժվար է իրենց հետ բերել, իրենք ընդդեմ աշխատանք են գտնում, փող են աշխատում, եւ ես հիմա մենք գիտենք Դավիթ Հանդուրտավ ջութակար վերադարձավ ընտանիքով, վերադարձավ Հայաստան, չգտավ իրեն աշխատանք այնչափ եւ նյութական հովանավորություն, աշխատավարձ
որպեսզի կարողանա ապրել, նորից վերադառնում են։ Ցավով, բայց ուզեց գա, չի։ Այսինքն այդ գումարը, որ իրենք ծախսելու են ակադեմիական քաղաքի վրա, ավելի լավ է ծախսեն նույն շենքերում կրթություն ապահովեն։ Այսինքն զուտ բան է, գաղափարը ինչու մեկը հնչեցրել է, մյուսները իրականացնեն կարծելով որ լավ բան են անում։ Դե գիտեք ինչ, աշխարհում լուրջ պետություններ կան, որոնք չունեն այդպիսի, այո, կան քաղաքներ, որոնք ունեն համակարգված, կառուցել են, բայց դու արդեն ունես։ Լավ, պահիր, նույնիսկ Ֆրանսիայում կա կոնսերվատորիա, որը կառուցված է, եւ կողքը կառուցում են մեկ այլը։ Դու կողքին կառուցի, բայց հին ինչ ես, այդ հինը եւ բնականաբար ժողովրդին թվում է, որ շենքն է պետք, չէ՞։ Այո, շենք։ Բայց այդ դեպք չես կարող մտածել։ Եթե կա այս մեկ շիշ լիմոնադը եւ դու ուզում ես երկրորդը դի, բայց եթե դու այս լիմոնադը տանում ես ուրիշ մի բան ես ուզում տաս ուրիշ տեղ կողքի սենյակում, ես քեզ շիշը պետք է, չէ՞։ Կասես այս շիշը վեցը մի հատ էլ կողքից կտամ, մի հատ էլ այն սենյակում կտամ։ Այնքան պարզ է դա, այսինքն ժողովրդն էլ այդքան միամիտ չէ։ Հա, ասացինք, որ մի տեսակ հիպնոզի մեջ պակ է, բայց ֆայմը տեղը բոլորին ճարպիկ են եւ խորամանկ ցավոք։ Եկեք լուսավոր թեմայից խոսենք։ Պատանի երաժիշտների Եվրատեսիլ միջազգային մրցույթն է օգոստոս 17-ին լինելու եւ մասնակցելու է Հայկ Քեքեքյանը Հովոյ գործիկով։ Այ Հովոյ գործիկի մասին ինչ կասեք, սկսենք գործիկից։ Դե ես Հայկից գիտեմ, որ ուսումնասիրել եմ երևի, որ Հովոյ աշխարհի ամենադժվար գործիկն է համարվել եւ գրանցվել Գինեսի գրքում։ Դժվար ոչ թե նվագելու տեսակետից, այլ այնտեղ այն խնդիրներ կա, որպեսզի հնչի գործիկը։ Այդ փոքրիկ պիպիչ այդ որ կա, համիշից պատրաստվող մի հատ պատմություն է։ Կարող է սարքես 20 հատ ու ոչ մեկը չստացվի, եւ մեկը պիտի դուրս գա, եւ այդ մեկը պիտի հարմարվի քո շորթերին, եւ այնպես չէ, որ օրինակ մյուս գործիքները գնան խանութից առնում են, դնում են ու նվագում են։ Դու չես կարող աշխարհի ամենազին սարքած, նույնպես պիտի հարմարեցնես քո ֆիզիոլոգիային, քո շորթերին, եւ դրանից կախված է հնչողությունը, դրանք գործիքից է կախված։ Հայկը ի դեպ նվագում է բավականին լավ գործիքով, մինչև այդ տարօք մեր չինական տարբեր գործիքների վրա նվագելով, որը քաղաքապետարանն էլ սկիչ էր տվել, բայց ունենք չինական գործիքներ, լավ, բայց չինական եւ շատ անհաջող, եւ երբ որ այդ լավ գործիքը երազարդ կազմակերպության կողմից Արման Պադարյանի շնորհիվ շնորվեց ժամանակավոր օգտագործման հայկի, բարևիշտ բացվեց եւ հնչողությունը եւ ինքը, եւ հիմա ինքը շատ սիրում է, տեսակ անդադ ինքը գործիքը, ձեռքը առանց գործիքի չի քայլում, ապրում է այդ գործիքով, եւ շատ կարեւոր հանգամանք է, բավականին թանկ գործիք է։ Մենք շնորհակալ ենք երազարդին այդ հնարավորությունը բարգեւելու հայկին, եւ ես ուղղակի ուզում եմ ասել, որ Եվրոտեսիլը ինքը ինձ համար մի առանձնապես մի մեծ հարգանքի մի բան չէ, քաղաքականացված մի միջոցառում է։ Մենք տեսնում ենք էստրադային Եվրոտեսիլները, ես ցավոք ոչ մի անգամ դասականը չեմ տեսել, լսել եմ, որ կա, եւ գիտեմ, որ մեր դպրոցի սան Չեքնավորյանը երկրորդ մրցանակ էր կարծեմ, այդտեղից եմ իմացել, որ կա դասական Եվրոտեսիլ, ինչը չգիտեի։ Երբ որ ասեցին Չկնավորյանը երկրորդ մրցանակ է շահել դասական Եվրոտեսիլ, ոս այդպիսի բան էլ կա, հետո մեր քանոնը արտանան այնտեղ կարծեմ երկրորդ մրցանակ շահեց, եւ բայց չեմ տեսել, եւ հիմա Հայկն է մեկնում, ես ճիշտ ասած շատ սովորական եմ դրան նայում, բայց ես էստրադան գիտեմ եւ բոլորովին չեմ էլ նայում, մեկ անգամ, երկու անգամ նայել եմ ու հասկացել եմ, որ բայց ինչ է դուր եկավ այս ամբողջ պատմության մեջ, որ Հ1-ը, որ նախաձեռն էլ է, որը ստանձնողն է եղել այս գործընթացի, նա կարող էր ուղղակի ոնց որ էստրադային ոնց ասեմ կընտրեր մեկին, ասել դու ես գնում, հա սուսփուս եւ այլն, դրանից սարքեց 3 ամսյա համարը, ես չգիտեմ ինչքան տևեց, տոն։ Եվ ինչ է տեղ ունենում, այսինքն պարբերաբար լավ ժամի, այնուամենայնիվ լավագույն ժամի, հայ հեռուստադիտող, ովքեր դիտում է Հ1, ովքեր չէին դիտում, նրանք էլ միացան, ծանողներ, ունողներ, ազգականներ, բարեկամներ, կանված դասական երաժշտություն էին նայում։
Սա լուրջ նվաճում է, որովհետև վերջին 30 տարիներին դասական երաժշտությունը ուղղակի տեղ չուներ։ Լավ, չասեմ 30, գոնե 20-25 եւ քիչ-քիչ հիմա ոնց որ դասական երաժշտությունը վախվորած այսպես իր տեղն է փնտրում, ուզում զբաղեցնել այդ բոլոր մնացած հաղորդումների մեջ։ Կան շատ լավ հաղորդումներ արդեն, եւ բայց սա եղավ մի նախադեպ, որը պետք է պահպանել։ Ամոթ կլինի ոչ թե եվրոտեսիլով, ընդհանրապես։ Այո, ես ժամանակին ազգային ժողովում ելույթ ունեցա եւ ասացի, որ պետք է պահանջել, որ մի լավ ժամի, 1 ժամ կամ կես ժամ դասական երաժշտություն հնչի եւ հեռուստատեսությամբ եւ ռադիոներով։ Ոսպա չի լինի, մենք չենք կարող պարտադրել, ասում եմ, դուք կարող եք պարտադրել, որ ամեն օր գիշերը 00 ժամին հնչի Հայաստանի հիմնը։ Այդ ոնց է պարտադրել, որ ալիք պատտմես, այդ հիմնը հնչում է, չէ՞։ Մեկը չի կարող չանի։ Այն էստրադային ալիքները նույնիսկ էստրադայնացված ձևով են հնչում եւ այլն։ Մենք դու կարող ենք դա պարտադրել լիցենզիա տալուց, ասես էս է պայմանը, որ 1 ժամ, եւ դա անում էր ժամանակին լսել եմ 10 տարիներ առաջ, ես այդպես գաղափարը եկավ, Անգլիայում են անում։ Իրանք պարտադիր ժամանակակից երաժշտություն են պահանջում, դրա համար այնպես է ծաղկում կոմպոզիտորական արվեստը Անգլիայում, չեք պատկերացնի։ Մեզ մոտ փակվում է, մեզ մոտ արդեն կոմպոզիտորներ չկան, դասախոսներ էլ չկան, շուտով կփակենք այդ բաժինը։ Այսինքն պետք է խթանել, չլսեցի, չարեցին, բայց կարող էին անել, հասկանում եք, որ ալիքը պատտես, արդեն բան չկա, մրցակցություն չկա, մեկը բոլորը պարտադրված են։ Հիմա ՀՄԵԿ-ը ոնց որ ստանձնել է այս եվրոտեսիլի միջոցով, եւ կարծում եմ պիտի գտնի հնարավորություն շաբաթական 3 անգամ ժամը 10-ից 10:30-ից, չեմ 3-ը մի ժամի, այո, դնի, միստենը կվարակվեն։ Կամ մի օր էլ այդ լիցենզիա կոչված տալու հետ տեխնիկական պարամետրերով կասեն, այդ կես ժամ դասական երաժշտություն նույն ժամին։ Այսպիսով սա ամենան ինձ համար ամենադրական կողմն է։ Երկրորդ դրական կողմը, մենք գիտենք այս երեխաների, դե ես քանի որ դպրոցում առաջին տնօրեն եմ եւ լսում եմ եւ լսել եմ այդ երեխաներին, ես շատ եմ սիրում կլարնետար Խորոզյանին, անները չեմ հիշում, բայց ազգաններով հիշում եմ, կամ եկի անունը, մեկի ազգանունը, շատ-շատ եմ սիրում Լյանչիկին, այդ դավջութակար աղջկան, ես մի անգամ ժյուրիի մեջ էի, առաջ անգամ իրեն լսեցի, միջազգային մրցույթ էր, եւ լսեցի այդ երեխային, ասեցի, սուր էս երեխան, եւ ես իրեն առաջին տեղ եմ տվել, շատ եմ սիրում այդ երեխային, արդեն որպես երաժիշտ է դառնում, շատ լավ աղջիկ է դաշնակարուհին, Անդրեա, դրոց ազգանունը, Անդրեասյան, կարծեմ, դաշնակարներ, եւ Պուչինյանը, երկուսն էլ շատ լավ դաշնակարներ են, եւ ջութակահար, ինձ համար լսել էի Դայանի մասին, ես պապիկին շատ լավ ճանաչում էի, բայց տեսա եւ լսեցի մի փուլում, այս ամբողջը չեմ նայել ցավոք, եւ շատ հավանեցի։ Այսինքն մենք ինչ լավ, էլի մյուս երեխաներն են, չեմ ուզում բանանեմ, բայց այդ մի 5-6-ը ուղակի արտակարգ են։ Բայց պատկերացրեք, որ շատ են եղել, շատերից մնացել են 30-ը։ 30-ը դա գիտեք ինչ ծով է հայ փոքրիկ Հայաստանի համար, նույնիսկ այս 10-ն է բավականին շատ։ Այնպես որ ես կարծում եմ, որ բոլորն էլ արժանի են, ինձ թվում է, ով էլ գնար Եվրոտեսիլ արժանի էր, եւ իսկապես բարդ է եղել ժյուրիի համար ընտրել, ես պետք է ինձ եմ պատկերացնում, չի կարողանա ելի ասի, առնվազն ես 3-ն էլ թող գնամ։ Այստեղ օգնության է եկել միջազգային ժյուրին, ինձ հետո պատմեցին, որ շատ հետո եմ իմացա, որ այդ մրցանակները հանձնելուց հետո, որ նաև գույցներ, քանի որ միջազգային ժյուրի, իսկ դրանք շատ հեղինակավոր նվագախմբերի երաժիշտներ էին, կամ չեմ, իրենք երաժիշտները եւ միջազգային մրցույթների կազմակերպիչներ են կամ տերեր են, որոնք փորձառություն են մրցույթների, մեր հայային հեռուստատեսությունը իրենց ներգրավել էր, որպեսզի հայաց կողքից իրենց շատ պետք էր, որ եվրոպացու եւ այդտեղի մրցույթները լավ իմացողների կողմից նաեւ որ անվրեպ լինի, գումարվելով մեր մասնագետներին, եւ ինձ հաճելի էր իմանալ, որ միջազգային 5 տարբեր երկրների ժյուրիներ իր հետ կապ չունեցող 5-ն էլ ձայնը տվել են Հայկին։ Դա ինձ համար շատ հաճելի էր լսել։ Ինչ կստացվի, ինչպես իրենք ընդերսեվորի, որովհետև ոչ միայն քո տեխնիկական հնարավորությունները, ոչ միայն քո աստծուց տված շնորհքը, ոչ միայն քո դասախոսի կողմից Հարություն Շահյանի, որին մենք
շատ երախտապարտ ենք, ոչ միայն իր տված գիտելիքների հետևանք է, այլ նաև նյարդահոգեբանական խնդիր է, որտեղ այդ ստրեսին դիմանաս, դա հեշտ բան չէ, եթե դու արդեն դուրս ես գալել, քո հայրենակիցները չեն նստած, քո օտար մարդիկ, եւ դու պիտի մենակ մերկ եւ հեռարձակում է տասնյակ երկրներով, դա նաև նյարդահոգեբանական խնդիր կա. Ինչպես կհաղթարի ինքը գիտի, ամեն դեպքում ես էլ եմ իրեն մաղթում, ոչ միայն որպես հայ, այլ որպես հայ, կուզեմ, որ լավ ներկայանա, ոչ, գիտեք ինձ հաղթի, չաղթի, երկրորդականին ինձ կուզեմ, խստապահանջեք հիմա պարապել, ես ինքս խստապահանջեմ, ես երբեք չեմ զբաղվում իրեն պարապելով, արդեն վաղուց մի քանի տարուց ավել, եթե երկու տարուց առաջ շատ էի զայրանում, պահանջում, որտեվ չէր պարապում, քիչ էր պարապում, և իր տրված, աստու տրվածով գնում էր առաջ, հիմա ինքն էլ է հասկացել, որ պետք է աշխատի, դե հիմա թող աշխատի, մեծ արդեն տղամարդ է արդեն, ես իրենով կարծում եմ ժամանակն է չզբաղեմ, այնպես որ և ՀՄԿ-ին եմ շնորհակալ Հայաստանում այս դասական երաժշտությունը առաջ գցելու համար և բոլոր նրանց, ովքեր աջակցել են, և բոլոր ուսուցիչներին, ես լավ գիտեմ ինչ բան է ուսուցիչ լինելը, ինքս արդեն 45 տարի ուսուցիչ եմ, և ես տեսնում եմ, ես ուսուցիչների հետ ղեկավար եմ, և ես ուղղակի ամաչում եմ, որ այս ուսուցիչները շատ նվիրված ուսուցիչներ, հոյակապ մարդիկ, ստանում են ճղճին աշխատավարձ, այսինքն ոնց հատուկ նսեմացնեն, կավելավ է գուցե եվ չտային։ Այնպես որ հույս ունեմ, որ մի օր մեր պետությունը կհասկանա, որ լուրջ պիտի վերաբերի ընդհանրապես ուսուցիչ երևույթին, որովհետև ուսուցիչը կրթում է հավաքարարին, ինժիներին, շինարարին, դատավորին, ազգային ժողովի պատգամավորին, վարչապետին, բոլորը կրթվում են։ Մի այսպիսի խոսք կա, չէ՞, ասում են բոլոր մասնագիտություններից ամենակարևորը ուսուցչի և բժշկի աշխատանքն է։ Այո, եթե բժիշկը մարմինն է բուժում, ուսուցիչը հոգին, և եթե բժշկի սխալի հետևանքով հիվանդը մնում է անդամալ լույս կամ խնդիրներով է շարունակում ապրել, խեղված հոգիներ են սկսում ապրել մեր հանրապետությունում, և ինչքան շատ եմ հիմա ես տեսնում, ոչ նորմալ հոգեբանությամբ մարդիկ, նորմալ վարքագծով, չարացած, չէ՞ որ դա պետք է սերմանի ուսուցիչը, բարությունը, որովհետև ծնողն էլ արդեն ծնողը ժամանակին չի դաստիարակվում։ Ասում են ուսուցիչը երկրորդ ծնողն է, չէ՞։ Այսօր առաջինն է, որ ծնողը ինքը արդեն այդ կրթության և դաստիարակության դարբնոցով չի անցել, 90-ականներից մենք դա բաց ենք թողել։ Հայկին մենք մաղթում ենք հաջողություն, հուսանք նույնպես կտեսնենք մեր տաղավարում։ Ես ուզում եմ նաև բոլոր մնացած երեխաները, որոնք չստացան այդ ուղեգիրը, բայց թեկուզ երկրորդ, երրորդ մրցանակ, թեկուզ չստացա, բոլորովին դրա մասին չմտածեն, ոչինչ չի նշանակում, ամենակարևորը, որ իրենք լավ նվագի, իրենք լավ են նվագում, իրենք աստու տված շնորք ունեն, ես այնքան համոզված եմ, իրենք դառնալու են շատ լավ երաժիշտ, իսկ արդեն որ դառնում ես, մրցանակ բան արդեն անցնում է մի կողմ, որ դու լսում ես մեկին, դու չես հարցնում, թե ինչ մրցանակ ունես, ինչպես է նվագում, իրենց նվագն է կարևոր, և բոլորովին այդ տեղը պիտի էական չլինի, միևնույն է, Լանչոկը հոյակապ նվագում է, Խորոզյանը հոյակապ նվագում է, Պուչինյանը, Այիդան Ներսիսյան, ազգանում չեմ կա, Ավանեսյան կարծեմ, հա, այդ աղջիկը շատ, բոլորը հոյակապ երաժիշտներ են դառնալու, բայց գիտեք մի բան էլ կարևոր բան ասեմ, այդ դարձնում ենք, փոքրուց գումարներ ենք ներդնում, հետո դառնում են Ավանի երաժիշտներ, ու մենք կարծում ենք, որ իրենք իրենց պիտի աճեն ու գնան։ Հետաքրքիր է, մեր պետությունը ինչքանով է զբաղվում և ներդնում Սերգեյ Խաչատրյանի նման մեծությանը, ինչ-որ բանով աջակցելու, իսկ ով ասաց, որ նա աջակցության կարիքը չունի, իսկ այնպես, ինչպես Սերգեյ Խաչատրյանն է մեր պետությունը, մեր երկիրը, լավ, մեր ժողովրդին, մեր մշակույթը ներկայացնում աշխարհին, այսօր մատների վրա հաշվել Սերգեյ Բաբայան, գուցե, որը չգիտես ինչ-ինչ պատճառներով Հայաստան այլևս չի ուզում գալ, մենք պարզ ենք, մենք գնացեք շփվեք հետ, ասեք ինչ արել տղա ջան, եկա մարդես, երաժիշտ ես, ինչ է արել հայրենիքը քեզ, եթե մի քանի տաձև ղեկավարներ կամ չգիտեմ, ովքեր ինչ-որ ճիշտ չեն վարվել, արմատախիլ արեք, դրանց հեռացրեք, բայց Սերգեյ Բաբայանը այսօր անուն է, համաշխարհային անուն է, այսինքն մենք շատ չէ, Նարեկը Ախնազարյան, Փառք Աստծո կապը դեռ կա Նարեկի, և մենք ունենք այդպիսի մի քանի մատների վրա հաշված երաժիշտներ, ինչով ենք մենք իրենց այսօր աջակցում,
մեզ թվում է, որ արդեն իրենք ասել են այն մակարդակի, որ մեզ պիտի աջակցեն, ոչ։ Այո, իրենք աջակցում են, հենց մի խնդրում ենք, գալիս անվճար նվագում են մեր տարբեր կարևոր համերներին, պետական միջոցառումներին են։ Բայց մենք ինչով ենք իրենց փորձում հանել այս, գիտեք, բավականին բարդ աշխարհը, արվեստի աշխարհը, եւ գիտենք բոլորս գաղտնիք չէ, որ հրեաները ամենառանցքային դիրքերը զբաղեցրել են, եւ այնտեղ հեշտ չի դուրս գալ։ Դա մի ամբողջ մաֆիա է։ Բայց փոքրիկ պետության ներկայացուցիչներին պետք է հանել դուրս, չէ՞։ Անպայման պիտի դառնան մասոն, պիտի դառնան, ինչ-որ կրոն ընդունեն, ինչ-որ պիտի դառնան այլ սեռական ինչ-որ փոքրամասնության մասնիկ, որ իրենց ճանապարհը հարթեն։ Օգնենք այս երեք պետությունը, պիտի իրենց կողքին լինի ամենադժվար իրավիճակում, իրենց պետք է ասել, սիրելի երաժիշտներ, հենց ինչ-որ խնդիր ունենակ, մի հատ զանգահարեք նախարարին անձամբ, ու ասեք, խնդիր ունեմ, ու մենք մեկ օրվա մեջ ձեր հարցերը կլուծենք։ Ինչո՞ւ, ինչքան էլ փոքրիկ է, բայց պետություն է։ Այ, մեկիկ մենք աճեցնում ենք երեխաներին, հետո չենք մտածում իրենց մասին, իրենց ապագայի մասին։ Իսկ նրանք արդեն կայացած երաժիշտներ են, սրանք աստված գիտի երբ կդառնան, սրանք կայացածին պետք է պահել։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։